Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի եթերում, բարև ձեզ։ Իմ հյուրը տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանն է, ում սիրով ողջունում եմ։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Փետրվարի 24, Վիեննա, հայ-թուրքական հերթական բանակցություններ, մոտ 2 շաբաթ առաջ մեր նախորդ զրույցի ընթացքում դուք մտահոգություն հայտնեցիք, որ ինֆորմացիոն ճակատում Թուրքիան ավելի բաց է խաղում, քան Հայաստանը։ Առաջին անգամ թերևս մենք Վիեննայի պայմանավորվածության մասին իմանում ենք պաշտոնական Երևանից, այլ ոչ թե Թուրքիայից։ Այս առումով լավատեսություն ներշնչում է այս գործընթացը։ Անշուշտ ներշնչում է լավատեսություն, և ես հուսամ, որ այս գիծը մշտապես հայկական կողմի ուշադրության կենտրոնում կլինի։ Ինչու, որովհետև սա մեզ համար, Հայաստանի համար առանցքային խնդիր է, բազմից եմ նշել այդ մասին, անգամ տեսեք նույն ձեր հիշատակած հաղորդման ընթացքում, Թուրքիան իր Հայաստանի հետ նաև մերձեցման քաղաքականություն իրականացնելիս մի քանի նպատակ է հետապնդում, այդ թվում նաև տեղեկատվական տարբեր խայցերի միջոցով հայաստանյան իրականության վրա ազդելու։ Բազմաթիվ այդպիսի փորձեր արվել են, ինչպես բուն այս գործընթացի հետ կապված, այնպես էլ ապատեկատվության փորձեր, որոնք լայնորեն այսպես շրջանառելով անգամ պետական լրատվական լրատվամիջոցների կողմից փորձ է արվել ազդել ընդհանուր և գործընթացի վրա, և հատկապես հայկական տրամադրությունների վրա։ Հիբիդային շերտ կա, այսինքն։ Իհարկե կա, միանշանակ կա։ Գիտեք, դարձյալ, հա, ես բազմից եմ կրկնում, բայց միշտ, քանի դեռ այս գործընթացը կա, անդադ նշել եմ, մենք չպետք է մոռանանք, որ Թուրքիան և ուրեմն Ադրբեջանը մեզ համար շարունակում են մնալ թշնամական պետություններ։ Այո, բացարձակ ճշմարտություն, որ եթե կա հնարավորություն, թշնամուդ հետ նաև պետք է երկխոսես, բայց նրանց վերաբերմունքը մեր հանդեպ չի փոխվել։ Այսինքն նրանք ունեն հստակ նպատակներ, որոնց մի մասը կատարացվեց պատերազմի արդյունքում, մի որոշակի շերտ մնաց դեռևս ուրեմն չիրացված, և ներկայում փորձում են քաղաքական գործիքակազմ միջոցով բանակցությունների, երկխոսության կամ այսպես կոչած փափուկ ուժի միջոցով առաջ մղել իրենց շահերը։ Նրանք ունեն հստակ խնդիրներ լուծելու նաև Հայաստանի հետ կապված։ Կոնկրետ Թուրքիայի մասով նշեմ, տեսեք, Սփյուռքի և Հայաստանի միջև հարաբերությունների վրա բացասաբար ներազդելու հստակ ուղեգիցը։ Սա ուղիղ կերպով նշում է, ինչպես Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաների շուրթից, այնպես էլ այդ մասին խոսում է Թուրքիայի տեղեկատվական վերլուծական դաշտում, և անգամ հստակ գործողություններ են իրականացում տեղեկատվական խայցերը, որոնք նետվում են մեր դաշտ, տեսեք, նույն առաջինը իրենց կողմից ինչ-որ տեղեկատվություն տարածելու, ինֆորմացիա տալու երկում գործընթացի մասին, կամ օրինակ խայցերը դիցուք, օրինակ տեսեք Չավուշօղլուի հայտարարությունը այն մասին, որ Հայաստանին ուղարկվել է հրավեր մասնակցության Անտալիայի դիվանագիտական ֆորումին։ Այդ նյութը նաև պետական լրատվամիջոցներ ներկայացրին, առայն որ Նիկոլ Փաշինյանն է մասնակցելու, դրանց հետո Թուրքիայի փոխնախագահի խոսքը ևս նույն կոնտեքստում ներկայացվեց։ Սա ինչ է, սա նպատակ է, չնայած որ հայկական կողմից բազմաց է տեղեկատվական պատերազմը, ստերության խայցը, և դրան պետք է հայկական կողմը կարողանա դիմադրել։ Լավ, եթե մենք խոսում ենք երկխոսության մասին, հարաբերությունների կարգավորման մասին, հենց այդ է, այսինքն դրա համար եմ ես նշում, որ չպետք է կորցնել զգոնությունը, և նաև մենք փորձագետներս հստակ կերպով մատնանշում ենք ուղեգից Թուրքիայի կողմից իրականացվող, հետաբար երբ որ բարձրաձայնում ենք, նաև բարձրաձայնում ենք դրան հակազդելու միջոցը, իսկ դրա ամենապարզ միջոցը ավելի բաց և առաջանցի գործելու տրամաբանությունն է։ Ինչ է խանգարում հայկական կողմին ցանկացած պայմանավորվածության մասին, միանգամից առաջինը բարձրաձայնում, ինձ թվում է որևէ բան չի խանգարում, և բացի այդ, տեսեք, շատ կարևոր մի հանգամանք կա, որի մասին ևս ուզում եմ մատնանշել, բաց խաղալը մեզ համար կարևոր է նաև միջազգային գործընկերների հետ հարաբերվելու կոնտեքստում, որովհետև
Vorcan etle ai scurt în tață iercome, meng gitenc vor ca în bazmativ de racatane, ofche șahirunen, ca față cam heita cruciunen, pai mă narvați ai scurt în tață. Ev bați haalut, rama banuțiune, ai în uremen masine hosum, cam ai în alțiune în enzerum ai că ca încă vor eve pulum, dițuc, e întadren. Գործընթացը տապալվում է, հա, թուրքական կողմը սկսել է ինչպես ինչև բնական է մեղադրանքներն ուղղել ցախման հայկական, իսկ բաց խաղալու դեպքում մենք արդեն իսկ հա ինչպես մեր հասարակությունը, այնպես էլ մեր գործընկերն եւ ամբողջ միջազգային հանրությունը ներկայացնում ենք եւ մեր դիրքորոշումը եւ հնարավոր խոչընդոտները, որոնք կարող են առաջանալ ուրեմն գործընթացում շարունակական դրա շարունակականության ընթացքում։ Այնպես որ կրկնեմ, թուրքական կողմը ունի հստակ նպատակներ, մեկը Հայաստան Սփյուռք հարաբերությունը եւ հատկապես Հայաստանի իշխանությունը Սփյուռք հարաբերությունների վրա ներազդելու նպատակն է եւ իհարկե Հայաստանի ներսում մշտապես լարվածություն ներքաղաքական իրավիճակը տակ պահելու, որտեղ սա միանշանակ բխում է Թուրքիա եւ նաեւ Ադրբեջանը, ինչքան լարված լինի Հայաստանը, այնքան հիմնականում բոլոր դերակատարների ուշադրությունը սփռված կլինի ներքաղաքական զարգացումները, դա իհարկե խոչընդոտի ավելի ակտիվ արտաքին քաղաքականությանը, տնտեսական քաղաքականության երկրի զարգացմանը եւ այլն։ Այնպես որ այս ուղեկիցը մշտապես լինելու եւ կանխելու ձեւը ես արդեն իսկ նշեցի։ Տեսեք, ձեր ասածից այսպես տպավորություն եմ ստանում, որ այն քաղաքական ուժերը, այդվում խորհրդանական ընդդիմության օրենք դաշնակցության թևը, երբ որ փորձում է այս հարցը հայ-թուրքական կարգավորման հետ կապված ներքաղաքական որոշակի խմորումներ ստեղծել տակ պահել, ըստ էության կամա թե ակամա սպասարկում է թուրքական տեղեկատվական շահերը։ Գիտեք, ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ գործընթացը մշտապես քաղաքական օրակարգում պահելը չափազանց կարևոր է։ Բայց ի՞նչ կոնտեքստում։ Հենց այդ է համատեքստը, որ պետք է հասկանալ, թե ինչ ուրեմն շեշտադրումներով եւ ինչ նպատակներով է խնդիրը ուրեմն օրակարգ բերում։ Մի բան ակնհայտ է, որ մշտապես անհրաժեշտ է, որպեսզի եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները եւ հասարակությունը եւ Սփյուռքը մշտապես այսպես գործընթացը զգա մատը պահելով դրա պուլսին, որտեղ կարծում եմ սա շատ կարևոր գործընթաց է եւ դրանում ուրեմն անգամ վնասի տակ են կամ վտանգի տակ են Հայաստանի Հանրապետության ու ընդհանրապես հայության համար կենսական շահեր։ Ես կրկնում եմ, մենք գործ ունենք մեր թշնամիների հետ, որոնք ունեն հստակ նպատակներ, օրակարգեր եւ փորձել են դրանք առաջ մղել բոլոր հնարավոր եւ անհնարին ձևերով եւ այս համատեքստում շատ կարեւոր է, որպեսզի եւ հասարակությունը մշտապես զգոն լինի եւ քաղաքական ուժերը այս խնդիրը մշտապես պայն առաջնային օրակարգում եւ ինչու ոչ Սփյուռքը ակտիվ թեկուզ իր դժգոհությունները հայտնելու տեսանկյունից է ունենա որոշակի, բայց կրկնում եմ, առաջին հերթին պետք է առաջնային հերթություն լինի կամ առաջնային օրակարգ լինի Հայաստանի Հանրապետության շահը, որովհետև կապ չունի, թե այս պահին ով է բանակցում, եթե վտանգվեցին շահեր, այդ շահերը համահայկական են եւ իհարկե համապետական են։ Տեսեք, հետաքրքիր է նաեւ Թուրքիայի քայլերը գործուն ուղված Սփյուռքի այդ դժգոհությունը թույլատնելու նպատակով, օրինակ այդ երկրի արտգործնախարարը համոզմունքի հայտնել, որ Հայաստանի իշխանությունները կարող են նպաստել տարածաշրջանի զարգացմանը, եթե ներքին եւ արտաքին ճնշում չլինի, այս առումով օրինակ Չավուշօղլուն կարևորում է հայկական Սփյուռքի, մասնավորապես Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի հայության դիրքորոշումը, նա կարծես թե Էնթոնի Բլինքեն եթե նաեւ այս հարցն է քննարկել, որպեսզի ամերիկացի պաշտոնակիցը խոսի այսպես կոչված ամերիկայի հայ համայնքի հետ եւ կարողանա թույլատնել այս ազդեցությունը։ Ընդհանրապես իսկապես Թուրքիան վախենում կամ մտահոգվում է հայկական Սփյուռքի այս արձագանքից եւ Սփյուռքը որքանով պետք է լինի այս պրոցեսը։ Իրականում շատ լավ օրինակ եք բերում։ Ես էլ երբ որ նախկինում ընչացրածս կարծիքներս հիմնավորում էի, նաեւ Թուրքիայից հնչող հայտարարություններն էի փորձում մեջ բերել, հենց տեսեք Չավուշօղլուի բերած հայտարարությունը, թշնամական երկրի արտգործնախարարի հնչեցրած հայտարարությունը միանշանակ ինչ է սրա մասին ինչի մասին է խոսում, այսինքն նա հստակ ազդում է ներքաղաքական օրակարգի վրա, ինչպես, այսինքն
երբոր ասում է, որ եթե նրան չլինեն դրսից եւ ներսից խանգարում են, ապա Փաշինյան շատ արագ երբով կիրականացնի պայմանությունը, սա ըստ էության այն նույն դիսկուրսն է, որը խոսում է երկրի ներսում, այսինքն չէ, խոսում է Հայաստանի իշխանությունների եւ Թուրքիայի իշխանությունների միջև տարբեր մակարդակի սիրախաղերի մասին, որը երբ որ օբյեկտիվ նայում ես գործընթացին, չկա բնականաբար նման կայլ, ընդանում է զուտ հարաբերությունների կարգավորման գործընթաց։ Եվ մյուս կողմից, նույնի նշած թեզերը, տեսեք, նման հռետորաբանությամբ վստահաբար, տեսեք, հստակ տարանջատվում է Սփյուռքի շահերը, Հայաստանական իշխանությունների շահերը եւ Հայաստանական, այո, հանրության եւ նաեւ անդիմության շահերը։ Այսինքն սա հստակ ջրբաժաններ են գցում, թվում է թե այո, Թուրքիան որոշակի մտահոգություն է հայտնում, նրան իրոք, այո, նրան ցանկանում է, որպեսզի գործընթացն առնես հարթ գնա, բայց այդ հռետորաբանությունը հստակ նպատակները հետապնդում։ Ինչ վերաբերում է Սփյուռքին, տեսեք, այստեղ եւս շատ կարեւոր է, այսինքն երբ որ նույն Բլինքենի հետ, չէ, բանակցություններում այդ մասին նշվեց, ինչպես դուք էլ ձեր հարցում ուրեմն ընդգծեցիք, որն է նպատակը, Թուրքիայի ամենամեծ վախերը նույն Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների մեր Սփյուռքի հիմնական գործունեությունից է, եւ մենք գիտենք, որ շատ մոտ ապագայում արդեն դարձյալ հայոց ցեղասպանության հետ հերթական տարելիցն է, եւ բնականաբար ուրեմն դարձյալ Միացյալ Նահանգներից հնչելու է հայտարարություն, հա, չի բացառվում, որ նաեւ Թուրքիան ցանկանում է այս անգամ ստանալ շատ ավելի չեզոք հայտարարություն, որը այսպես կսվաղի կամ ստվերի արդեն անցած տարվա աննախադեպ Վաշինգտոնից հնչած հայտարարությունը, եւ մյուս կողմից փորձում է ամեն կերպ Թուրքիան ուրեմն ազդել առանցքային երկրներում իշխանությունների եւ Հայաստանի հայկական Սփյուռքի հարաբերությունների վրա, այսինքն եթե նախկինում նաեւ Թուրքիայի եւ գործընկեր եւ մրցակից երկրները օգտագործում են եւ հայկական խնդիրները եւ նաեւ Սփյուռքի հետ հարաբերությունները, համայնքների հետ հարաբերությունները Թուրքիայի վրա ճնշում գործադրել, ապա այսօր Թուրքիան նոր օրակարգ է կարծես թե առաջմաղում, նշելով, որ տեսեք, մենք Հայաստանի հետ ունենք երկկողմ գործընթաց, եւ եթե համայնքները Սփյուռքը միջամտի եւ դուք էլ, հա, այդ Սփյուռքին աջակցեք, ապա դրանով միանշանակ խաթարելեք այն գործընթացը, որը բավականաչափ հարթ է գնում։ Բավական հետաքրքիր բազմավեկտոր դիվանագիտությունը միանշանակ, իհարկե, հայկական կողմը հաշվի առնում է, հա, ըստ էության։ Ճիշտ է, հայկական կողմը ասում եք, որ բաց չէ, թափանցիկ չէ, բայց ամեն դեպքում ըստ էության կարծում եք հաշվի առնում են այդ դետալները խորքային։ Գիտեք, ես անկեղծ կասեմ, այս թեմայով ուրեմն քննարկումներ չեմ ունեցել իրավասու մարմինների հետ, բայց ես տեղյակ եմ, որ ուրեմն մշտադիտարկում է նաև փորձագիտական դաշտը, այսինքն փորձագիտական դաշտից հնչող կարծիքները մշտապես վերլուծում են, եւ սա է նաեւ պատճառը, որ ես ցանկացած իմ հրապարակային ելույթի ընթացքում փորձում եմ իմ մտահոգությունները եւ իհարկե նաեւ հատկապես Թուրքիայի մարտավարությունը բարձրաձայնել, կարծում եմ, որ բնականաբար այս փորձագիտական դաշտի կարծիքները վերլուծելու արդյունքում որոշակի ուրեմն վերլուծություններ կարվեն, եւ իհարկե չեմ բացառում, որ որոշակի փուլում նաեւ տեղի ունենան քննարկումներ մասնագետների հետ։ Դե գիտեք, խումբ կա, կարծես Ռոբեր Ռուբենյանի հետ աշխատող ԱԳՆ-ն, բայց հետքին հարցմանի պատասխան հրաժարվել էր պարզաբանել, թե ովքեր են ընդգրկված, գուցե պատմաբաններ եւ այլն։ Պետք է օրինակ մենք հանրություն իմանա դրա մասին, թե ովքեր են զբաղվում կամ ովքեր են ետնաբեմում այս գործընթացը։ Գիտեք, բավականաչափ հետաքրքիր հարց եք տալիս։ Նու ես մի քանիսին գիտեմ, ովքեր աշխատում են պարոն Ռուբենյանի հետ, այսինքն այդ բանակցող թիմում են, եւ նրանց մեջ այո կան բավականաչափ պատրաստված մասնագետներ, անգամ լավագույն մասնագետներից են, բայց եւ այնպես կա մասնագետների նաեւ մի շերտ, եւ կրկին Հայաստանի Հանրապետության
Հայաստանապետությունում առաջնային կարևորության մասնագետներ շերտ, ովքեր չեն աշխատում, եւ բայց եւ այնպես իրենք իրենց հրապարական գործունեության մեջ մշտապես բարձրացնում են մտահոգությունները, այնպես որ այս ամեն ինչը պետք է հաշվի առնվի, ինչ վերաբերում է մասնագետների խմբի կազմի բարձրացման խնդրին, գիտեք, դա մի կողմից լավ կլինի հաշվի առնելով այն հանգամանքը, որ հասարակության շրջանում առնվազն որոշակի այսպես հանգստություն կլինի, կամ հակառակը, կամ հակառակը, այո, այսինքն վերաբերմունք որոշակի կլինի կապված այն մասնագետների հետ կամ թմի բովանդակային կարողությունների հետ, որն աշխատում է, բայց մյուս կողմից էլ նույն այդ մասնագետները կարող են թիրախավորվել, եւ սա էլ մտահոգիչ է, այնպես որ սա մտածելու հարց է, եւ չի բացառում, որ որոշակի փուլում անհրաժեշտություն լինի նաեւ թմի կազմը այսպես հանրայնացնելու խնդիրը։ Տեսեք, օրինակ թուրքական լրատվամիջոցները, հիմա մյուս շերտին անդրադառնանք, լրատվամիջոցները որոշակի հարցումներ են մեջբերում սոցիալական, որ օրինակ թուրքերը Հայաստանին դիտարկում են որպես թշնամական պետություն, հա, եւ այլն։ Նույն Հայաստանում էլ միջազգային հանրապետական ինստիտուտը վերջին հրապարակ սոցհարցումների տվյալներ հրապարակել, որտեղ Հայաստանն էլ Թուրքիային դիտարկում էր որպես առաջին կամ երկրորդ ամենաթշնամական պետությունը։ Հիմա այսպիսի տպավորություն են փորձում ստեղծել, որ Հայաստանի եւ Թուրքիայի կառավարությունները իրենց երկրի հասարակության կամքին հակառակ են գնում այս process-ին։ Սա դիտարկելու արժանի թեմա է, թե ոչ։ Ես կարծում եմ, տեսեք, գուցե ձեր տեսակետն էլ կա իրականում, բայց ես իմ խոսքում արդեն նշեցի, ի սկզբանե մենք չպետք է մոռանանք, որ եւ Ադրբեջանը եւ Թուրքիան շարունակում են մնալ թշնամական երկրներ, եւ անկախ դրանից, որ ներկայում կա կարգավորման գործընթաց, ընկալումը նրանց հանդեպ չի փոխվի, նույնն էլ թուրքերի պարագայում, թուրքերի պարագայում ես որքան վերջին 10 տարիների ընթացքում աշխատանքային գործունեության պայմանավորված մշտապես հետևել եմ, հա, նրանց կարծիքը, ոչ մի բան չի փոխվի, և հայերը, և հրեաները ենթադրենք, և Ռուսաստանը, և Միացյալ Նահանգները, նրանց համար միշտ գնահատվել են որպես հակառակորդներ կամ թշնամի։ Իհարկե, այդ կարծիքները որոշակի շեղումներ պայմանավորված և սոցհարցումների, և նաև իրավիճակի, հա, պատմական իրավիճակի որոշակի շեղումներն են, բայց դրանք ունեն խորը նաև պատմական հետքեր, հիմքեր, և բավականաչափ երկար ժամանակ է պետք, որպեսզի այդ վերաբերմունքը փոփոխվի, իսկ մենք կրկնում ենք, մենք խոսում ենք ներկայում մի գործընթացի մասին կամ անգամ հասարակության վերաբերմունքի գնահատման մասին, ընդամենը եւ Հայաստանի, Թուրքիայի, Հայաստանի, Ադրբեջանի միջև հարաբերությունների լարվածության ամենագագաթնակետից, ահա, դրան հասնելուց ընդամենը տարուկես հետո, այսինքն պատերազմ, դեռևս պատերազմի հետևանքներն առկա են, դեռևս ճշնամանքան բնական է, որ որևէ կերպ այդ ուրեմն գործընթացները եւ այդ իրողությունները շարունակելու են դեռևս տևական ժամանակ ազդեցիկ լինել հասարակական ընկալումներում։ Եվ կրկնում եմ, նաև մեր դեպքում սա բավականաչափ կարևոր հանգամանք է, որովհետև խոսք է գնում, ենթադրենք, նույն Թուրքիայի կողմից այսպես հստակ կանխամտածված եւ լավ մշակված քաղաքականության, այս ցեղասպանության հարցը նաև հասարակության շրջանում այսպես գուցե քննարկումներից դուրս մղելու հստակ նպատակը, իսկ սա առաջին հերթին բարոյական խնդիր եւ շատ կարեւոր է, որ եւ ես վստահ եմ, որ հայ քաղաքացին, որը Թուրքիայի թշնամանքի մասին է խոսում կամ իր կարծիքն է արտահայտում, վստահաբար առաջին հերթին նրա նման ընկալման վրա ազդում է, ինչպես 1915-23 թվականներին տեղի ունեցած ցեղասպանային իրադարձությունները, եւ իհարկե վերջին պատերազմը, որի ժամանակ Թուրքիան անվերապահ աջակցություն
Փոփոխությունները արձանագրվում նաև երկու երկրների քաղաքական տեղեկատվական դաշտերում, ինչի եմ այս մասին շեշտադրում, որտեղ պետք է հաշվի առնենք, որ երկու երկրներում էլ տեղեկատվական և քաղաքական դաշտը ուղիղ ուղղորդվում է մեկ կենտրոնից, ու Ադրբեջանում ավելի հստակ, ուրեմն պետության քաղաքական իշխանության ուղղորդմամբ են ընթանում հիմնական ուրեմն քաղաքական թեզերի շրջանում Իրանը մի փոքր ավելի բազմազան է, բայց եթե ընդհանուր դիտարկում ենք, ապա այս քաղաքական տեղեկատվական դաշտից դաշտի վերլուծությունից ակնհայտ նկատում որ առնվազն երկու պայմանավորվածություն կա այս դաշտում եւ դրա միջոցով չվնասելու երկու հարաբերությունները, այլ միայն նպաստելու դրական օրակարգի առաջ մաման, ինչ որևէ տնտեսականին, ապա երևի թե այն խոստումները եւ այն հավաստիացումները, որ հնչում էին Ադրբեջանի կողմից պատերազմի ավարտից անմիջապես հետո, առայն որ իրանական կողմին եւս տրվելու են հնարավորություններ իրենց կողմից օկուպացված տարածքներում վերականգնողական գործողություններ իրականացնելու կամ ինչ-որ տարբեր նախագծերի մասնակցելու, տնտեսական առաջին որևէ շոշափելի առաջընթաց չկա։ Այո, կա։ Ադրբեջանում Իրանի դեսպանը կոնկրետ հայտարարեց այդ մասին, որ սկսում են իրենք 44-րդ պատերազմի հետևանքով այդ օկուպացված շրջանում իրենք այլ անվանում են տալիս, սկսել ակտիվ աշխատանք։ Դե գիտեք, այդ նույն դեսպանը եւ պատերազմից հետո անգամ պատերազմի ընթացքում մշտապես նման ականջահաճո, հատկապես Ադրբեջանի համար ականջահաճո այդ հայտարարություններ էր անում, անգամ Իրանում մի պահ շարժում էր սկսվել Մուսավին պաշտոնականելու պահանջով, հստակ շեշտադրելով, որ այս դիվանագետը ավելի շատ Ադրբեջանի շահերն է առաջ մղում, քան Իրանին։ Ես չեմ բացառում, որ որոշակի նախագծեր կլինեն անշուշտ, բայց սա, գիտեք, երևի թե ճիշտ է, խոսում ենք մեր բարեկամական Իրանի մասին, բայց մանրադրամի նշանակության նախագծեր են լինելով երկու երկրները, այսպես բավականաչափ մեծ շուկով հայտարարեցին Պարսից ծոցը Սևծովին, կապելու ուրեմն այդ միջանցքի իրականացման ծրագրի մասին անգամ եղավ փորձնական բեռնափոխադրում, բայց այս գործընթացն էլ որպես այդպիսին կանգնեց, անգամ ես կարող եմ հավանել Իրանի, Հայաստանում Իրանի դեսպանի պարոն Զորի վերջին հայտարարություններին, առայն որ իրանական կողմը դարձյալ դիտարկում է Հայաստանի տարածքը որպես կարևորագույն ճանապարհ այս նախագծում եւ առաջիկայում հավանաբար գարնան ընթացքում կոնկրետ փաստաթղթի ուրեմն ստորագրում կլի, բնականաբար հաշվի առնելով նաեւ Հայաստանի ներկայությունը, այստեղ շատ կարևոր հանգամանք է, ես դարձյալ կփորձեմ հիշեցնել, հա, ինչն է կարևոր։ Այնուամենայնիվ, չնայած փոխվում է ընդհանուր միջավայրը եւ ավելի դրական միջավայրի ականատես ենք լինում տարածաշրջանում, ընդ որում ոչ միայն հարավային Կովկասում, այլ ամբողջ մեծ տարածաշրջանում, այսինքն առաջնային են դարձել քաղաքական գործիքակազմով ավելի ուրեմն բանակցությունների երկխոսության միջոցով խնդիրների կարգավորման մեխանիզմներ են, այսինքն դրանք առաջնային օրակարգ են մղվել, ի տարբերություն սրանից մի քանի տարի առաջ օրակարգային եղած, ասենք նույն ռազմական միջոցների, նույն պատերազմները, պատժամիջոցները եւ այն, այսինքն չնայած որ առկա է ընդհանուր դրական միջավայր գրեթե բոլոր հարաբերություններում տարածաշրջանում, նույնպես եւ Հայաստան-Թուրքիա ընդհանում է կարգավորում եւ
Հայաստան, Ադրբեջան կարգավորման փորձ է գնում Իրանի հետ կապված, Թուրքիայի հետ կապված, բայց խորքային խնդիրները շարունակում են մնալ, այսինքն նույն Թուրքիա և Ադրբեջանի շահերը նպատակները շարունակում են ռազմավարական բնույթի սպառնալիք հանդիսանալ նաև Իրանի համար, եւ սա կարմիր գիծ է, որի մասին մշտապես բարձրաձայնվել է, եւ այդ կարմիր գիծը շարունակում է մնալ պարզապես այսօր դրա մասին ուրեմն ավելի քիչ են խոսում կամ ընդհանրապես չեն խոսում, այսինքն սա մի միջանկյալ փուլի ականատես ենք մենք, երբ որ բոլոր առանցքային դերակատարները շունչ քաշեն ավելի քան 1 տասնյակ շարունակող անընդհատ լարվածություններից, ռազմական տարբեր ակտիվացումներից, կփորձեն համալրել հատկապես ֆինանսական, տնտեսական ներուժը, եւ որից հետո արդեն, այո, time-out tip-ը, որից հետո արդեն դարձյալ կփորձեն առաջ մղել սեփական շահերը։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցին։ Հիշեցնեմ, զրուցում էի տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։